Վարչապետ Նիկոլ Փաշինյանն արձագանքել է Ադրբեջանի նախագահի հայտարարություններին այն մասին, թե 20-րդ դարի սկզբին ցարական Ռուսաստանի հրատարակած քարտեզներում Հայաստանի ներկայիս տարածքի տեղանունների մեծ մասն ադրբեջանական ծագում ունեն։ Վարչապետը նախ նշել է, որ շատ կարևոր է, որպեսզի լրատվամիջոցները տեղեկատվությունը ճշգրիտ փոխանցեն հանրությանը, ընդգծելով, թե որոշ ԶԼՄ-ներ գրել էին, թե Ադրբեջանի նախագահն ասել է չկա Սևանալիճ, կա Գյոթչալիճ, բայց Ադրբեջանի նախագահն ասել էր, որ ցարական Ռուսաստանի հրատարակած քարտեզում չկա Սևանալիճ, կա Գյոթչալիճ։ Նա նկատել է, եթե լրագրողներն այդ քարտեզը հանեին, կտեսնեին, որ այդ քարտեզն ինչքան այդ տեսակետից կարող է աննպաստ լինել Հայաստանի համար, երկու այդքան կարող է աննպաստ լինել ցանկության դեպքում Ադրբեջանի համար։ Օրինակ, կարող է պարզվել, որ այդ քարտեզի վրա Հայաստան կա, իսկ Ադրբեջան չկա։ Այդ հողվող քարտեզում շատ պարզ գրված է Հայաստան, այսօրվա Հայաստանի տեղում, այսօրվա Ադրբեջանի տեղում Ադրբեջան գրված չէ, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Սաուդյան Արաբիայի թագավորության խորհրդատվական խորհրդի Սաուդյան Արաբիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Ալի Մուհամմադ Ալ-Շահրանիի գլխավորած պատվիրակությանը։ Զրուցակիցների քննարկումների առանցքում են եղել երկկողմ հարաբերությունների սերտացմանը վերաբերող հարցեր, ներառելով ինչպես քաղաքական հարաբերությունների զարգացմանը, այնպես էլ երկկողմ տնտեսական հետաքրքրություններին վերաբերող թեմաները։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին վերաբերող հարցերին, հատուկ ուշադրություն դարձնելով խաղաղության նախ Ղազախական ծագման ցորենով բեռնված վագոնները դուրս են եկել Ադրբեջանի Բալաջարի երկաթուղային կայարանից եւ Վրաստանի տարածքով ուղևորվել Հայաստան։ Նշվում է, որ Ղազախստանից Հայաստանի համար նախատեսված շուրջ 1000 տոննա ցորենով բեռնված 15 վագոններն Ադրբեջան էին հասել նոյեմբերի 5-ին։ Քննչական կոմիտեի հաղորդմամբ ԱԱԾ-ի հետ համատեղ իրականացված միջոցառումների արդյունքում բացահայտվել է, որ քրեական աշխարհում բարձր կարգավիճակ ունեցող անձը ղեկավարելով քրեական ենթամշակույթ կրող խմբավորում Հայաստանի քաղաքացի ՀՄ-ից պահանջել է 250,000 ԱՄՆ որպես անօրինական օգուտ։ ՀՄ-ի քույրը խնդիրը փոխանցել է նույնպիսի կարգավիճակ ունեցող ՍՀ-ին, ով համաձայնության է եկել գումարը նվազեցնել մինչև $66,000։ Գումարը տուժողը փոխանցել է ԳՄ-ին նախաքննությամբ, ԳՄ-ի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու եւ ղեկավարելու համար, իսկ ՍՀ-ի նկատմամբ քրեական աստիճանակարգություն պահպանելու համար։ ԳՄ-ն ձերբակալվել է, ՍՀ-ի նկատմամբ կայացվել է ձերբակալման որոշում, նախաքննությունը շարունակվում է։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտնում է, որ ավարտվել է Լոռու մարզի Հարթագյուղ համայնքի նախկին ղեկավարի եւ եւս 6 անձի նկատմամբ նախաքննությունը։ Պարզվել է, որ համայնքի ղեկավարը խախտելով օրենքով սահմանված կարգը 2019 թվականի մայիսի 6-ին ձևական աճուրդ է կազմակերպել եւ համայնքին պատկանող շուրջ 10 միլիոն դրամ արժողությամբ 1.11 հեկտար հողատարածքը ապօրինի ձևով օտարել է իր որդուն։ Հողի նկատմամբ սեփականության իրավունքը գրանցվել է կադաստրում, իսկ իրականում աճուրդը եղել է ձևական հանձնաժողովի 5 անդամների մասնակցությամբ։ Նախկին ղեկավարին մեղադրանք առաջադրվել պաշտոնեական լիազորությունները չարաշահելու եւ պաշտոնեական կեղծիք կատարելու համար, որդուն փաստաթղթեր կեղծելու համար, իսկ հանձնաժողովի անդամներին օժանդակության համար։ Նյութերը մեղադրական եզրակացությամբ փոխանցվել են դատախազին դատարան ուղարկելու նպատակով։ Քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում առերևույթ փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ 2021 թվականի ամառային զորակոչին պարտադիր զինվորական ծառայության ենթակա զորակոչիկի հայրը մի խումբ անձանց հետ խորհուրդներ եւ ցուցումներ տալու, խոչընդոտները վերացնելու եղանակով օժանդակել է որդու հիվանդության, սիմուլյացիայի եւ խաբեության այլ ճանապարհով հերթական զորակոչից խուսափելու փորձին։ 6 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում պարտադիր զինվորական կամ այլ ընտրանքային ծառայությունից կամ զորահավաքային զորակոչից խուսափելու փորձին օժանդակելու մեղադրանքով։ Իսրայելի Սփյուռքի եւ հակասեմիտիզմի դեմ պայքարի նախարար Միխայել Շիկլին կոչ արել Նյու Յորքում ապրող հրեաներին վերադառնալ հայրենիք քաղաքապետի ընտրությունում 34-ամյա մուսուլման դեմոկրատ Զոհրան Մամդանիի հաղթանակից հետո։ Նրա կարծիքով Նյու Յորքը երբեք նույնը չի լինի, հատկապես հրեական համայնքի համար, ուստի նրա ներկայացուցիչները պետք է լրջորեն մտածեն Իսրայելն իրենց նոր տունը դարձնելու մասին։ Նյու Յորքը բաց աչքերով քայլում է դեպի այն անդունդը, որի մեջ ընկղմվել է Լոնդոնը, հավելել է Շիկլին։ Նոյեմբերի 4-ին Միացյալ Նահանգները փորձարկել է արտիականացված AGM-30G մինիթմն 3-րդ միջմերձամաքային բալիստիկ հրթիռը Կալիֆոռնիայի առափնյա Վանդենբերգ ռազմաբազայից։ Այնտեղի ունեցել միջուկային փորձարկումների որոշ տեսակների վերսկսման մասին նախագահ Դոնալդ Թրամփի հրահանգից անմիջապես հետո աշխուժացնելով ժամանակակից աշխարհաքաղաքականության մեջ միջուկային զսպման դերի մասին բանավեճը։ Սակայն պաշտոնյաները պնդել են, որ փորձարկումը պլանավորված էր եւ չի ներառել մարտագլխիկի պայթեցում։ 30 աստիճան պինդ վառելիքով մինուտմն 3-րդ հրթիռի նոր տարբերակն ունի 10,000 կիլոմետր հեռահարություն եւ կարող է հասնել իր թիրախներին ընդամենը տասնյակ րոպեների ընթացքում։